ինձ ցույց տվեցին, որ ես իրենց շատ պետք եմ։ Մի նախադասություն իմ երեխայի, այսպես ասած, սառը ապտակ էր ինձ համար։ Ինչ նախադասություններ կասեք։ Երբ որ ասեցի, որ չեմ ուզում ոչ իմանալ, արդեն ապրել եմ 50 տարեկան եմ լինում, էլ ինչա պետք, դու արդեն մեծ ես, դու քո մասին պետք է մտածես, եղբայրս թորնիկներ ունի, մյուս եղբայրս երեխաներ, հիմա ինչ ժամանակն է իմ ցավերով տառապելու, ես այսպես հանգիստ եմ, ամուսինս էլ չկա, էս էր իմ կյանքը։ Երեխաս նստեց, ասեց, լավ, ուրեմն դու գիտես, որ ինձ ցավ է հայրիկի չլինելը։ Դու գիտես, քո եղբորը, մյուս եղբորը, երեխաներին ցավ է իրաց տատիկ պապիկի ու քո մամայի պապայի չլինելը։ Դու քո մամայի պապայից տանելուց հետո դու հասկանում ես, որ մենք քո գնալն էլ հանգիստ ենք ընդունելու, մենք չենք ցավալու, մենք չենք տառապելու։ Դա եթե այդպես ես մտածում, եթե դու մտածում ես, որ իմ համար միևնույն է, իմ մայրը կա, թե չկա, դե կլացեմ մի շաբաթ կանցնի կգնա, ուրեմն հիմա արդեն մոռացի, որ ես կամ, ես էլ գնամ մի շաբաթ լացեմ։ Շատ կոպիտ հնչեց, սկզբում իսկապես մտածեցի, նույնիսկ ես այդքան իմ երեխայի համար այդքան թեթև եմ։ Հետո հասկացա իր ասածի խորությունը։